Գյումրիից։ Նշում է, որ սահմանադրական ճգնաժամն այլևս ավարտված է, ինքը վերադառնում է աշխատանքի, շնորհավորում է պատմական այսպիսի քայլի համար։ Այդ որն է պատմականորեն, որ ինքը առաջին անգամ գործի է գնացել։ Նաև որ հարցերեցին աշխատավարձ եք ստացել մեկ տարվա ընթացքում 15 միլիոնից ավել, ասաց այնպես չի, որ անգործ եմ նստած եմ եղել տանը, նախագծեր եմ մշակել։ Ինչ նախագիծ է մշակել։ Որը առաջիկայում իր նոր կազմի հետ։ Կարող է նախագիծ մշակել պարլամենտում պատգամավորները ինչպես ելույթ ունենան, ով ինչ հարց տա։ Դա չմանրամասնեց եւ այս մասով էլ ինքը վերադառնում է աշխատանքի այսօրվանից։ Հա, եւ չէր գալիս, որովհետեւ նախկին կազմասահմանադրական դատարանի լեգիտիմ չէր։ Տեսեք, Վահե Գրիգորյան օպերացիան ամեն ինչ պարզ է, Վահե Գրիգորյանի անձնավորությունն է, որը ազգային ժողովի դահլիճից հայտարարեց, որ ինքը սահմանադրական դատարանի նախագահ է, հետո տեսավ, որ չի լինում, այլևս դրա մասին չխոսեցին։ Ինքը տապալված իրավաբան է, որովհետև եթե քեզ ընտրում են ազգային ժողովի սահմանադրական դատարանի դատավոր, ու դու հայտարարում ես, որ դու սահմանադրական դատարանի նախագահ ես, սա արդեն ձեռառնոցի է Հայաստանի Հանրապետության ու սահմանադրությանը։ Երկրորդ, եթե դու ընտրվել ես, եթե դու մեր ժողովրդի հարկերով աշխատավարձը ստացել ես ու որևէ բան չես արել, դուք բարոյականություն ունեցեք, գոնե ասեք, հա աշխատանքի չեմ եկել, ստացել եմ, ես չգիտեմ ինչ եմ արել։ Ես չեմ ուզում էլի այդ ձևի մարդկանց մասին խոսել կամ նրանց գործելավոճի։ Ինչը լեգիտիմության խնդիր ունի։ Այսօր կրկնում եմ, միակ պետական ինստիտուտը սահմանադրական դատարանն էր, որը կարող էր օրինական ճանապարհով Նիկոլ Փաշինյանի բռնապետական քայլերի դեմն առնել։ Այն ինչ որ տեղի ունեցել ազգային ժողովում, դա իշխանության յուրացում է։ Իրավաբանները դրա մասին խոսել են եւ դա շատ հստակ է, իշխանության յուրացում է, նրանք դրա իրավունքը չունեին։ Երկրորդ, իրավաբանական հանրությունը երեք շատ հստակ ներկայացրեց եւ Գևորգ Կոստանյանը դրա մասին խոսեց եւ Արփինե Հովհաննիսյանը խոսեց եւ Ռուբեն Մելիքյանը խոսեց եւ մինչ այդ սահմանադրական դատարանի 4 դատավորների հայտարարությունը եղավ եւ Արվին Ագյուլյանը մինչեւ այդ խոսեց եւ Հրայր Տոմասյանը, որ այդ օրենքը, որը չորենք է էլի, ուժի մեջ չի կարող այսօր մտնել։ Նա չի կարող վերաբերել։ Դա 2005 թվականի սահմանությամբ է։ 2015-ի սահմանադրական փոփոխություններով նման մեխանիզմ նախատեսված չէ։ Եվ ես զարմանում եմ, որ մենք ես 2.5 տարի Նիկոլի հետ կամ Նիկոլի իշխանության կամ նրա սպասարկումների վերաբերյալ երբ որ խոսում ենք, ասում ենք սա օրինական է, իսկ դա հիմքեր ուներ, դա ոչ մի բանի հիմք չուներ, նա ինչ այլ է, սա հակաօրինական է արել։ Ինչի դատարանները որ շրջափակում էր, հիմքեր ուներ, ես դրա համար եմ ասում, հարգելի Տիկին Թովմասյան, Քոչարյանի գործոնը շատ էական դեր ունի։ Տեսեք, մայիսի 18-ին Քոչարյանը ազատ արձակվեց 2019-ին։ Նիկոլ Փաշինյանը 2019 թվականի մայիսի 19-ին դատացնցումների մեջ եկավ դատարանների շրջափակման կոչ արեց։ Ինչի դատարանների շրջափակումը օրինական էր, դա քրեական հանցագործություն է։ Դες մարդիկ էլ մտածում են, սենց դրանց ցմա պետք է դատվենք։ Մահապատիժ չկա, սենց դրանց ասում են ցմա պետք է դատվենք։ Հիմա 5 հատ հանցագործություն անենք, թե 15 անենք։ Ինքն էլ քիչ է, այն խեղճությունով հոգունել, իր հետ խմբակային է սարքել։ Իրեք գիտեին, չգիտեին, փաստենա որ այն ինչ որ իրեն կարել են հանցագործություն Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Չէ կարելի նման ձև վարվել պետության հետ։ Սա բռնազավթում է։ Սա նման բան կարող է անել միայն պետությունը չհարգող անձնավորությունը։ Այդ ինչ պետք է դու անես։ Ես ուզում եմ հարց տամ, էլի, այդ մեծամասնությունը գործադիրը քո ձեռն է, օրենսդիրը քո ձեռն է։ Այդ ինչ ուրեմն կեղծ ոչ պետականամետ, այդ ինչ մտքեր դու ունես, այդ ինչ ծրագրեր ունես, որ վախում ես, որ սահմանադրական դատարանը չի անելու դա։ Հակասահմանադրական է ճանաչելու։ Հələ մի հատ մտածեք, դա Արցախի հետ կապ ունի, ցեղասպանության հետ կապ ունի, Ստամբուլյան կոնվենցիայի հետ կապ ունի, ավանդական ընտանեկան արժեքների հետ կապ ունի, եկեղեցու հետ կապ ունի, ինչի հետ կապ ունի։ Ես արդեն սա եմ մտածում։ Սրանց հաջորդ քայլը ո՞րն է լինելու։ Ակնհայտ է, որ ինքը հաջորդ քայլը լինելու է այն կուսակցությունների գործունեության կասեցման միտված աշխատանքները, որոնք խանգարում են իրան։
Բայց ինքը չի հասկանում, որ հայ ժողովրդի արգանդը շատ բեղմնավոր է։ Շարմազանովը չլինի, մեկ ուրիշ Պողոսյան կլինի։ Քոչարյանը չլինի, Մանուկյան կլինի, օրինակ պայմանական անուններ եմ ասում, էլի։ Մարդիկ ինչքան պետք է լավ օրը այսքան հիվանդացումներ լինի, 500-ից ավել մահ լինի, արտակարգ դրությունը դու օգտագործես քո պետությունը sense թույլատնելու։ Նիկոլ Փաշինյանն էր խոսում Հայաստանի ադրբեջանացումից, ինքը պատմության մեջ մնալու է որպես Հայաստանը սուլթանատի վերածած գործիչ։ Սա Հայաստանի ադրբեջանացումը եւ բոլոր ազգային ուժերը պետք է համախմբվեն, որպեսզի թույլ չտան Հայաստանի ադրբեջանացումը եւ բոլոր օրինական ճանապարհներով, այդ ճանապարհները կան։ Լուսավոր հարց ունեք, խնդրեմ։ Այո։ Տեսեք։ Կներեք Վարշավազան, սդե հետ կապված հավելում, նոր հրապարակում եղապահունում, ֆակտորային նշել է, որ Հրայր Թովմասյանը և Արևիկ Պետրոսյանը Արցախուրդ են գնացել։ Հրապարակում նշել, որ Հրապ Նազարյանը։ Որ ինչ։ Հրապ Նազարյանը։ Ես չեմ եկնաբանում իրենց գործողությունները լավ են, իրանց իրավունքն է գնացել են Արցախուրդ բարի հանգիստ, որովհետև այս 2 տարի շատ արդյունավետ եւ բեղմնավոր աշխատել են։ Ինչ ձեր հարցը ինչին է վերաբերում, երիտասարդ։ Ձեր հարցը ինչին է վերաբերում կուսակցությունների մասին, որն է լինելու հանրապետականի։ Շատ բարի։ Տեսեք, ես իլյուզիաներ չունեմ, որ Նիկոլ Փաշինյանը իր ընդդիմախոսների դեմ պայքարում գործելու է օրենքի շրջանակներում։ Նա այս 2.5 տարվա մեջ ապացուցել է, որ նա հետևից գոտկատեղից ներքև հարվածների եւ ճղճղոցների փայլում մասնագետ է։ Բայց ես կրկնում եմ, մի հատ իշեք Բրուտոսի ճակատագիրն ինչ եղավ, մեկ էլ Ներոնի ճակատագիրն ինչ եղավ։ Նմանատիպ գործողությունների գնացող մարդկանց ճակատագիրը շատ տխուր է լինում։ Իրանք են իրancs ձեռով իրանց հեռացնում էլի քաղաքական դաշտից։ Բայց ինչ վերաբերում է հիմա մեր գործողություններին։ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը միակ քաղաքական ուժն է եղել, խոսքը քաղաքական գործիչներին չի վերաբերում, եղել են շատ բազմաթիվ եղել են քաղաքական գործիչներ, ակտիվիստներ, լրատվամիջոցների ներկայացուցիչներ, լրագրողներ, խմբագիրներ, որոնք առաջին իսկ օրվանից Նիկոլ Փաշինյանի հակապետական գործողությունների վերաբերյալ իրենց գնահատականները տվել են։ Բայց որպես քաղաքական ուժ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը միակն է, որ մայիսի 1-ից սկսած իր խիստ գնահատականներն է հնչեցրել եւ անհամաձայնությունը Նիկոլ Փաշինյանի հակապետական ու հակազգային գործողությունների նկատմամբ։ Մենք օգտագործելու ենք եւ օգտագործել ենք մեր թե միջազգային կապերը, թե ներքաղաքական կապերը, թե մեր ազդեցությունը, որպեսզի մեր հանրության աչքերը բացվի։ Սա մեկ եւ բոլոր օրինական մեթոդները պետք է օգտագործենք։ Սա երկարատև պայքար է։ Մենք իլյուզիաներ չունենք, որ սա վաղ ավարտվելու է կամ վաղը չէ մյուս օրը եթե Նիկոլը գնա ուրիշը գա ամեն ինչ լավ է լինելու։ Ես մեկ անգամ ասել եմ, Նիկոլ Փաշինյանի հետո եկող կառավարությունը եւ իշխանությունը պետք է լինեն ռոմանտիկների, հայրենասերների եւ քաղաքական կամիկադզեներ, որովհետեւ ավերակների վրա գալ կառավարելը, դա գիտեք ինչ է, ինքը ավերել է ամեն ինչ։ Ինչ վերաբերում է հանրապետական կամ այլ կուսակցությունների դադարեցումը, եթե Նիկոլ Փաշինյանը ապօրինի կարա Ռոբերտ Քոչարյանին կալանավորի, ապօրինի գործ հարուցի Սերժ Սարգսյանի վրա, ապօրինի գործ հարուցի իրեն քննադատող բազմաթիվ գործիչների վրա, դա էլ կարող անի։ Ինչ կա, եթե մարդը սահմանադրական դա ես զարմանում եմ, որ դուք զարմանում եք ու նման հարց եք տալիս։ Եթե մարդը բարձր դատարանը, սահմանադրական դատարանը, այսինքն 3 ժամվա ընթացքում 2 ընթերցումով անց են կազմում։ Սրանք վունդերկինդ են, ես ես չգիտի, ես լուրջ եմ ասում։ Այս սրանք վունդերկինդ են, սրանք այդ Նոբելյան մրցանակ պետք է տալ։ Կամ Գինեսի գրքում գրել 3 ժամվա ընթացքում սահմանադրական բարեփոխում են անում 2 ընթերցումով։ Առանց հանրային լսումների, առանց քննարկումների։ Ստալինի ժամանակ էս բան չի եղել։ Վիշինսկին, որ գալիս էր մեկին բռնելու կամ ինչ-որ բան, գոնե տակը թուղթ էին դնում։ Ես համոզված եմ միգուցե SS-ում էլ չի եղել, գեստապոյում էլ չի, գոնե տակը մի բան դրել են։ Սահմանադրական բարեփոխում ես անում 3 ժամում, 2 ընթերցումով անց ես կացնում։
Ու Լուսավոր ինչ եք Հայաստանի զարմանում։ քայլերը հա ոնց էին գնահատել, որովհետև հատկապես Լուսավոր Հայաստանի մոտից փաստաբանների շատ բարի։ հետևանից հետո, ասենք, շատերն ասում են, ահա պետական գործի, որ իր անձից բարձր դասեց, հա, ինստիտուտը գլխավոր դատական համակարգը։ Լուսավոր Հայաստան շատ բարի, շնորհակալ եմ Տիկին Թովմասյան։ Դուք ասացիք Լուսավոր Հայաստանի քայլերը, ես այնտեղ քայլ չտեսա, ես տեսա հետ քայլ։ Նահանջ երկով։ Լուսավոր Հայաստանի գործողությունները ես կանվանեմ նահանջ երկով։ Նահանջ ակնհայտ է, երկն իրանց այդ ասուլիստերն են, էլի, որ ուզում են սվաղեն, փորձեն ինչ են արել։ Ես ասել եմ 2 օր առաջ գրել եմ, որ վիճակը նետված է, կամ դու պետք է ասնես Ռուբիկոնը եւ կանգնես հանրապետության կողքը, ինքնիշխանության ու պետականության ու ժողովրդավարության կողքը, կամ պետք է դառնաս Նիկոլ Փաշինյանի ռեժիմի սպասարկում։ Ափսոսանքով պետք է նշեմ, որ Լուսավոր Հայաստանը ընտրեց Նիկոլ Փաշինյանի ռեժիմի սպասարկողի դերը։ Ինչ այնտեղ հիմնավորում իրենք ուզում են բերել, մի բան ակնհայտ է, որ լինում են կյանքում պահեր, երբ որ դու կամ պետք է ընտրես։ Դու չես կարող 3-րդ ուղի գնաս, 4-րդ ուղի գնաս։ Կիսա ներողություն, հայտնի հռետորն ասում է, չէ, կիսահղի չի լինում, էլի։ Դու կամ ստեղես, կամ ստեղես։ Դե լինում է փաստորեն։ Դե Լինում է, իրենց նոր Հայաստանում ոնց որ տրանսգենդերել է լինում, էլի, բայց ես չեմ ուզում որ քաղաքական դե ես չեմ բայց պետք է քաղաքական տրանսգենդերիզմը չպետք է կարևոր, չպետք է մեծ ծիլեր տա Հայաստանում։ Ես ցավում եմ, լուրջ եմ ասում, որ ոչ թե Էդմոն Մարուկյանի համար եմ ցավում կամ Լուսավոր Հայաստանի։ Ես տենց կեղծ բարեպաշտական բաներով եւ փարիսեցիություն չանեմ, յուրաքանչյուր քաղաքական կուսակցության գործն է ինք ինչպիսի որոշում կայացնի, բայց այն որոշումը, որ իրեն կայացրեցին, դա դեմ էր Հայաստանի Հանրապետության շահին, դա դեմ էր ժողովրդավարությանը եւ դա ուղիղ ճանապարհ էր դեպի Նիկոլի Գրպանի սրտի ինտիմություն դառնալը։ Եվ երբ որ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ սա կլինի պարլամենտում, սա չի լինի, բնականաբար այդ օրն է որոշվել ով կլինի Նիկոլի ցուցակում այդ պարլամենտում, այդ պարլամենտը Մուկուչյանին ինչ եք աշխատավարձ տալի, կենտրոնական անձնական հանձնաժողովին ինչ եք պահում, այդքան հանձնաժողովի անդամներ։ Նիկոլ Փաշինյանն ասեք ինքը տնեցիկով հավաքվի, մի երկու օր բան կոֆե այսօր թուղթու գրիչը վեկանին գրեն, այսքան արդեն տենց է, էլի ոնց է։ Չէ, բայց պետական բյուջեից։ Էլի չեք փող տալի։ Սա տնեցիկով հավաքվեք, գրեք, այսքան տոկոս, նրանք ուր է ապրեն։ Չէ, նայեք էդի աշխատավարձ տես տալիս է։ Դե հա ճիշտ է, մանավանդ որ մոդա է, չէ, իմ աշխատելով պրեմիա ստանալ։ Ինչ հեռանկար եք սպասում, տեսնում Լուսավոր Հայաստանի համար։ Ես Լուսավոր Հայաստանի ճակատագրով տենց բնավ մտահոգված չեմ, դա իրենց գործն է, ես տենց կրկնում եմ, փարիսեցիություն չանեմ, որովհետև ես համացանցում տեսնում եմ, տենց գրում են Լուսավոր Հայաստանը, որպես ընդդիմություն, ես այ ախպեր ջան, երկրի դարդը թողած Լուսավոր Հայաստանի դարդին եք, կամ մեկ այլ կուսակցության, ինձ անհանգստացնում է իմ պետության, ես ուզում եմ որ դուք սթափվեք։ Պետությունն են կորցնում, հասկանում եք։ Այս պետությունը դառնում է Նիկոլա պետություն, դիկտատուրա։ Ինչ ուզում անում է այս մարդը։ Ոչ մի իրավական նորմ չի աշխատում։ Հասկանում եք ոնց են ձեռ առնում պետական համակարգը։ Վահե Գրիգորյանի մի տարի առաջ հետո, բայց ես համարական դա, սա ոնց որ ես կանեմ, ասեմ ես Յուրի Գագարինն եմ։ Սենց է, ծիծաղում ենք, բայց այս ծիծաղելի վիճակում է հայտնվել մեր պետությունը։ Սենց են անում այս մարդիկ։ Ու մարդիկ հարյուրներով մահանում են, ոչ մեկի վեճի չի։ Հազարներով վարակվում են, Նիկոլը դուս է գալիս, Սաբիրյանի նույնն է գալի։ Հա, ասում է, լրատվամիջոցներն ասում, այդ ազատությունը, որ արի փաստորեն Աժելա Թովմասյանն է մեղավոր, այնտեղ այս դուք եք մեղավոր, լրատվամիջոցներն են մեղավոր, որ ժողովուրդը այսպես համատարած դիմակ չի կրում ու տենց Աժելա Թովմասյանն ինչ անի, որ Նիկոլը կերաս էր հավաքում։ Կարող ինքն է ուղարկել իրան կերաս հավաքելու։ Ես կարծում եմ մենք չպետք է անլրջացնենք, մենք պետք է գիտակցենք, որ մենք կանգնած ենք շատ լուրջ Ջրբաժանի առջև։ Շատ լուրջ։ Խոսքս ուղղում եմ ոչ միայն քաղաքական ուժերին, խոսքս ուղղում եմ բոլորին, ում համար թանկա Հայաստանի Հանրապետության ճակատագիրը։ Ես իշխանություն չեմ ուզում վերադառնամ, իշխանատենչությամբ չեմ տառապում, ասել եմ, այսպես չէ, այսպես կուշտ եմ։ Իմ խնդիրը, մեր բոլորիս խնդիրը պետք է լինի թույլ չտալ Հայաստանի ադրբեջանացին, որ վաղը միջազգային կառույցներում
Եթե մեր խաղաթուղթ ենք ունեցել, ջոկեր ենք ունեցել, երկու ջոկեր ենք ունեցել, A. Հայաստանի կառուցողական մոտեցումները բանակցություններում եւ B. Ադրբեջանի հակաժողովրդավարական սուլտանատ լինելը։ Հիմա մենք Նիկոլ Փաշինյանը Հայաստանը դարձնում է երկրորդ սուլտանատը։ Ինչ ժողովրդավարություն, ինչ բան։ Ու հեսա կգնամ միջազգային կառույցներում կտեսնենք ինչ ա լինելու։ Սա խայտարակություն է։ Եվ ես կոչ եմ անում բոլորը համախմբեն եւ հասկանան ինչ է Այո, այդ կան կատարվում։ համախմբման թեմային, տեսնում եք եզեր թե չեք տեսնում, կարծես թե բոլորն են արդեն այդպիսի կոչերով, հա, դիմում հնարավոր է թե հնարավոր չի, ինչն է խանգարում, ինչ որ մարդկանց չմտածված հայտարարությունները, կոչերը։ Ես կարծում եմ, գիտեք, համախմբումը մի բան է, դաշինքը մի բան է, համագործակցությունը մի բան է։ Ես կարծում եմ բոլոր քիչ թե շատ օբյեկտիվ մտածող քաղաքացիների մոտ կա անհանգստություն վաղվա ապագայով, որովհետև նորմալ մարդիկ, ցանկացած նորմալ մարդ չի ցանկանում ապրել ցնցումների ժամանակ։ Սկսած ընտանիքից, հա, երեխեն կարա նորմալ ընտանիքում մեծանա, որ սա առավոտից երեկո հերնումները կռվում են, հայհոյում են, իրա վրա գոռում են։ Մի դասարանում կարող է լինել կամ մի կոլեկտիվի նորմալ միջավայր, որտեղ բոլորը բոլորի դեմ կռվում են։ Հիմա մեր պետությունն ապրում է ցնցումների պայմաններում, ու վատը գիտեք, որ ցնցումներ առաջացնող պետության գործադիրի ղեկավարն է, վարչապետն է։ Բոլորս առավոտը շուտ գիշերը գնում ենք տեսնենք ինչ ցնցումների ինչ ա գրել, առավոտը հետնում ենք տեսնենք կարող է մի բան առաջ չանի պետությունը։ Հա լուրջ եմ ասում։ Ես արդեն իմ մասին չինձ ինչ պետք է ամենաշ, պետք է ձերբակալի թողա ձերբակալի ասել եմ։ Հանրապետական կուսակցությունը ձերբակալություններից չի վախում։ Աշոտ Նավասարյանը 12 տարի է նստել, Ռազմիկ Զորաբյանը 10 տարի է նստել, Անդրանիկ Մարկարյանը 3.5 տարի է նստել։ Մեծ սովետական գուլակներով չեն կարողացել վախեցնել։ Ստեր Սարգսյանին թուրքը չի կարողացել վախեցնել, Նիկոլը պետք է վախեցնի։ Սա է խնդիրը, բայց մենք բոլորս եկել հասել ենք մի հանգրվանի, ժողովուրդ ջան, որտեղ ամեն ինչ կախված է այդ մարդու տրամադրությունից։ Ու եթե հետո էմոցիոնալ կամ ես իմիջ բառը չի ասում, ասում եմ փառք Տիրոջը պարկում մարդիկ հանգիստ գնում են։ Որ մարդիկ ուզեն ասեն հայտարարում է, գնում եմ Մոսկվա պարադի։ Մի օր հետո հայտարարում է չեմ գնում Մոսկվա պարադի։ Մի օր ասում է դիմակ դրեք, հետո ասում է, չա դիմեք մի դրեք։ Մի օր ասում են տան ինքնաշեն դիմակներ դրեք, հետո գրում են ինքնաշեն դիմակները վտանգավոր են։ Այդ ձեր ցավը տալը, մի հատ դուք կողմնորոշվեք։ Մի օր գնում ասում է Արցախը Հայաստանը եւ վերջ։ Հաջորդ օրը գնում ասում է մեզ պետք է լուծում, որը ձեռնտու կլինի Ադրբեջանի ժողովրդին։ Այդ Ադրբեջանի ժողովրդի հետ ինչ գործ ունես։ Դուք սեփական ժողովրդի մի հատվածի կռիվ ես հայտարարել։ Հեղափոխական, հակահեղափոխական ես անվանում։ Ասում է ես կգնամ, ասում է տեսեք ուր ենք ասել։ Ասում է ես Ադրբեջանի ղեկավարության հետ եթե այդ մեր երկխոսությունը չստացվի, ես պատրաստ եմ երկխոսել Ադրբեջանի ժողովրդի հետ։ Գնալու է Բաքու դիմակ բաժանի։ Չէ՞ այդ ոնց եք տեսնում էլի այդ երկխոսությունը։ Այնչու ոչ հումանիստական բաներից մղված կարող է գնալ այնպես։ Հա, կարող է։ Ոնց որ Գորբաչովը գնաց հիմա Գերմանիայում ավելի շատ տեղ ունի, քան թե նախկին իր հայրենիքում։ Ես չեմ ցանկանա պարզապես որ այս ամեն ինչի արդյունքը լինի մեր պետականության, չասեմ կորուստը, բայց շատ մեծ թուլացում։ Մենք քարի վրա դրալու, մեզ ոչ մեկ պետականություն չի նվիրել, մեզ ոչ մեկ մեր փոխարեն հաղթանակը չի տարել, մեզ ոչ մեկ ազատ մամուլ, պետական կառավարման համակարգեր, ինստիտուտներ մեր փոխարեն չի ստեղծել։ Մեր ժողովուրդն է, մեր հանրությունն է։ Մենք ենք քրտնելով, ճգնելով, ցուրտն ու անլույս իրողությունը հաղթահարելով հաղթանակի ենք հասել։ Ու այսօր գա մեկը ու իր այդ քաղաքական ատելությունը ինչա իրա ես կրկնում եմ էլի ինքը այս 21-րդ դարի Ներոնի նույն բանն է։ Ներոնը իր ամբիցիաները բավարարելու համար ինչ ուզում անում էր, քրիստոնյաներին էր հալածում, այս մարդերը ազգայիններին է հալածում, որն է տարբերությունը։ Ներոնը քրիստոնյաներին էր հալածում, Պետրոս Արաքյալին էր տանում խաչում, ու կանգնում հայտարարում էր, որ քրիստոնյաներն են մեղավոր, որ այրել են Հռոմը, Նիկոլն կանգնում ասում է մամուլն ու հակահեղափոխանն են, այդ ընդդիմությունն է մեղավոր, որ կորոնավիրուսը տարածվում է։ Այդ էմոցիոնալ բաները մեջից անենք, նույն իրողությունն է։ Բայց մամուլը այնտեղն է, որ կարծեմ ոչ մեկ 21-րդ դարում չի հաղթել, էլի, զավեշտ է այդ ուղղությամբ գնալը։ Ես չեմ ուզում գերագնահատեմ ոչ միայն մամուլին, ես միայն հույսս դնում եմ Աստծո եւ մեր հանրության գիտակցության վրա։ Եվ մեր
սելուսկի վրա։ Ուղղություններով է գնում, էլի, Բաց ինքը երբ է ճիշտ ուղղությամբ գնացել։ Ինչի որ ասում էր Ալիևը կառուցողական ալա ճիշտ ուղղություններ։ Ինչի Ռոբերտ Քոչյանի, ինքը ինչի որ ասում էր սեր եւ համերաշխություն եւ բերեց դագաղներ եւ սև լենտեր։ Դա ճիշտ ուղղություններ։ Հայր Թոմա, ոնց ասեմ, Նիկոլ Փաշինյանի քաղաքական գիտելիքները եւ նրա փաստարկները սահմանափակում են ճտիկով գրիչով։ Ու շատերը մոռացել են, նրա փաստարկը ճտիկով գրիչն է։ Ինչ եք ուրիշ սպասում։ Ես զարմանում եմ, որ որևէ մեկը Հայաստանի Հանրապետություն դեռևս հույս է կապում, որ այս անձնավորությունը, այս ռեժիմը եւ այդ դակիչ մեր հանրապետականի պարլամենտին էին ասում կնոպկա սեղմողներ։ Մի կնոպկա սեղմողնով է, ձերքից լավ կնոպկա սեղմող։ Այդ մենք երբ ենք 3 ժամում 2 ընթերցում համարական բարեփոխում արել։ 2 տարյա համարական բարեփոխումները արամ աշխարհով քննարկում էինք։ Էլ իրավապաշտպան ու ՀԿ չմնաց, որի հետ չքննարկենք հրապարակային։ Էլ կնոպկա սեղմողը պոզով պոչով ալին, դրանց ինչ է մտում աշխատավարձ տալի։ Դա թող ուղարկի տուն կրկնում եմ, էլ իրա դեկրետ դիկոլը։ Всё, դեկրետը խփեք, այսօր սենց է։ Ինչ ուզում անում է մեկը։ Ես կրկնում եմ, մենք գնում ենք այս ճանապարհով։ Եթե մարդ կանգնում ասում, սա պետք է լինի պարլամենտում, նա չպետք է լինի։ Տենց արել են բռնապետերը։ Եթե ուզում եք բռնապետական երկրում ապրեք, գնացեք ապրեք։ Եվ մի երկու բան է սոցիալականի մասին։ Եթե մեր ժողովուրդը գտնում է, որ ես 2.5 տարվա ընթացքում ներդրումներն ավելացել են, աշարատեղերը ավելացել են, սառնարանը բացումա լիքն է, երեխայի ուսման վարձը ձրի է, ոչ մի խնդիր չունի, գործարանները բացվել են, թող ուրեմն համակերպվի, ասի ես ինչ լավ է։ Եթե այդպես չի, ուրեմն ձեր կարծիքն արտահայտեք։ Ազգային ժողովը մենօրը պատգամավորներից մեկը ասում է, սահմանադրության այս օրենքը որ անում ենք բարեփոխումները, սա քաղաքացու երջանկացնելու բան է։ Արա լրիվ ձեր եք առել արա։ Ինչ է շում քաղաքական երջանք։ Քաղաքացուն ուզում եք երջանկացնել, կարմիր գծերը հանեք, թոշակները ավելացրեք, աշարատեղերը ավելացրեք, Արցախում մեր դիրքերն ուժեղացրեք։ Մարդկանց գումար տվեք, լավ ապրեք, կորոնավիրուսի դեմ պայքարեք, որ մարդիկ չմահանան։ Սա քաղաքացու Նա մի հատ մտեք փողոցում տեսեք, քաղաքացուն շատ պետք է, կամ այդ սահմանադրական դատարանը, պետք է լինի որտեղ է էլի քաղաքացու դեմ գնացել։ Ասում են կեղծված ընտրություններ։ Եթե 17 թվականի ընտրությունների նկատի ունի պարոն Փաշինյանը, այդ 17 թվականի ընտրությունների արդյունքում ինքը դարձել է ազգային ժողովի ելխմբակցության ղեկավար եւ ազգային ժողովի ղեկավար մարմնի ազգային ժողովի խորհրդի անդամ։ Ես չեմ տեսել, որ մի անգամ պարոն Փաշինյանը ազգային ժողովի 2017 թվականի ընտրությունների արդյունքները վիճարկի։ Ինչպես դեռ 17 թվականի Երևանի քաղաքապետի ավականու ընտրությունները վիճարկի։ Բայց այդ ընտրությունները ապօրինի էին, բայց դիմել համարական դատան ինչ չես դիմել։ Կամ ինչ անշանակում, երեք ասում է, ինչով չգիտի, որ Բարգավաճ Հայաստանը ընտրակաշարք է բաժանել։ Բավարի մարդից ջուր էր ստանում, այդ վաղ չէր, այդ ժամանակ չգիտեի, այն որ հուշագիր էիք ստորագրում, խրող դեմքով կանգնում, այդ ժամանակ չգիտեիք, թե մի օր առաջ իմացար, քեզ ականջի չշնջացին, որ ընտրակաշարք է բաժանել, եթե մտածեք ում մասին ինչ են պատմում, հələ թող ինքը գնա պատասխանի Միքայել Մինասյանի մեղադրանքներին, թող գնա դրան պատասխանի։ Ինչ պատասխանես, վիրավորեց, ինչ ուր ատ է պատասխան։ Իրան ասում են, այս բանը դու արելես, ինքը ասում է հիմարը դու ես։ Այդ է նրա պատասխանը, կամ պոլին կպարկասնեն։ Եթե որևէ մեկը ինձ կարող է ցույց տալ, որ այս իշխանությունը եւ Նիկոլ Փաշինյանը որևէ ֆունդամենտալ հարցում փաստարկներ ներկայացրել են, թող փաստարկ ներկայացնեն։ Դուք փաստարկ լսել եք։ Ասում եմ, ընդդիմությունը ամիսուկես շարունակ համերաշխության կոչ էր անում, առաջարկությունները ներկայացնում, ես մարդը կանգնում ասում է, որ կորոնավիրուսը սենց տարածվում է, ընդդիմությունն է մեղավոր, մամուլն է մեղավոր։ Ընդդիմությունն է մեղավոր, որ Նիկոլ Ալիևին ասում է կառուցողական ու կիրթ։ Չէ, հարց եմ տալիս, էլի։ Երեխեք, որ նորմալ երկրում, իրենց դուք պատկերացնում եք Ռուսաստանում Կուտուզովին եւ Սուվորովին
դավադիրուշ համարեին, իսկ Նապոլեոնին ու Հիտլերին ասեին «Օ, կառուցողական երկիրը»։ Պատկերացնում եք երեխեք։ Դուք պատկերացնում եք մենք 18 թվականին Արամ Մանուկյանին եւ Թովմաս Նազարբեկյանին դավադիրուշ համարեինք, իսկ Վեհիբ Փաշային ու Թալիատ Փաշային ու Քեմալ Աթաթուրքին համարեին կառուցողական։ Նույն բանն անում, միած թափվեք։ Ինչ տարբերություն։ Այդ Ալիևը չի 16 թվականին սանձազերծել պատերազմը։ Այդ Թալիշի պապիկ տատիկի վզդերը, որ կտրում էին Ալիևի հրամանով, չէր։ Այն մարդուհին, որ երեխան զոհվեց գնդակոծումից Ալիևի հրամանով, չէր։ Բայց ինչ տարբերություն էլի։ Եթե գրքերում կարդայիք, մի հատ Վասակսին, բաց Սարգսիկ դավաճա կոնկրետ հարց եմ տալիս։ Դուք պատկերացնում եք Արամ Մանուկյանին եւ Թովմաս Նազարբեկյանին կամ Գարեգին Նժդեին 18-20 թվականներին դավաճան անվանեին, իսկ Ադրբեջանի եւ Թուրքիայի ղեկավարներին ասեին, սրանք կառուցողական են։ Մտածեք ժողովուրդ։ Մի մտածեք, որ ես եմ ասում, մենք ռևանշիստ ենք, ուզում ենք վերադառնանք։ Ռևանշիստը իրենք են։ Սա այլ ասեմ ու ավարտեմ։ Նիկոլ Փաշինյանի դեմքով Հայաստանում տեղի ունեցել ռևանշիստների հաջողություն, Ղարաբաղյան առանցքը կա ու կմնա Ղարաբաղյան հարցը։ Այն ինչ որ տեղի ունենում կա երկու պատճառ։ Ղարաբաղյան հարցը մենք ունենք խայտարակ հետընթաց եւ բ հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները զերոյացվել են, չունենք որևէ հարաբերություն։ Շնորհակալություն։